Անհնազանդ և ըմբոստ։ Քո վերարկուն այնքան յուրահատուկ է, անբիծ, ճերմակ։ Երեկոյան, երբ ուշ է լինում, քո վերարկուն կաթնագույն է, բիբերդ կիսաթափանց, կապույտ, երկնագույն, ասես գործված թելերից, մարմոյական կապույտ, կամ ձիթագույն և լայն։ Դու գնդիկի պես, ասես Վոբիստանի քար։ Երբ երեկոն է իջնում, դու եվրոպացի ես դառնում, կարմիր, հրաշեկ, քո վերարկուն այնքան է փոխվում, գործվածքդ անճանաչելի, խաբուսիկ է խավարում, այնքան ազնվական, այնքան ճանաչելի։ Երկու սուր ականջներդ վարդագույն տնկված անշարժ, վճռական, ունկնդրող։ Երբ դու պառկած ես փառահեղ սֆինքսի դիրքովդ, խրճակդ մռմռացող, շերտագծված թաթիկներդ և քիթիկդ փափուկ, դու չգիտես ինչպես հարմար լինել։ Երկար պոչդ անշարժ, թափով նահանջում է, հմուտ, ազնվազգի կատու։ Փաթաթվիր քո վերարկուի մեջ, նախկինում այրված կամ ճաշակված գուցե, դաժան անցյալի հետքեր, խելագար պատմություն։ Քո լեգենդն է ինձ գրավում, այժմ վերականգնված, դու ազնվացեղի, խայտաբղետ։ Դու քո տեղում ես, հավատարիմ, մի փոքր կատաղի, հարմարվող, բայց շփվող, սակայն երբ գնում ես ննջելու, սիրում ես շոշափելի լինել, անհոգ և անհնազանդ, իմ փոքրիկ, որքան գեղեցիկ ես դու, ճարպիկ, պստիկ թագուհի, հնարամտության փոքրիկ իշխանուհի, ուրախ և անվախ, բնավ չկա հնարքի պակաս, հաստատուն վերարկուիդ մեջ մնաս։